Սրիկայությունը շատ օրինակներով կարելի է ասել, բայց Արցախ ուրացողը դավաճան է։ Արցախը ուրացողը դավաճան է, դավաճանություն է։ Ոնց որ քիչ առաջ ելույթ ունեցողը վերջերս լրատվամիջոցների առաջ էր Արցախի ուրացել։ Նեղություն, նեղություն։ Պարոն Մանուկյան, այստեղ կան էթիկայի կանոններ։ Չխախտեք, մի վարկյան։ Դուք ինչ որ մեկին նոր մեղադրում էիք Արցախը ուրանալու մեջ, անուն տվեք։ Անուն տվեք։ Ես բառացի կբերեմ Վիգեն Խաչատրյանի խոսքը, դրանից հետո պարոն։ Այսինքն հիմա դուք Վիգեն Խաչատրյանի դավաճան եք անվանում։ Անջատեք Գեղամ Մանուկյանի խոսափողը։ Ունեմ։ Նստեք, զբաղեցեք ձեր տեղը։ Ունեմ, զբաղեցեք ձեր տեղը։ Պարոն Մանուկյան, զբաղեցրեք ձեր տեղը։ Շատ լավ, խնդրում եմ անվտանգության աշխատակիցներին, պարոն Մանուկյանին հեռացնել ամբյոնի մոտից։ Հանգիստ, լռություն։ Դալիճից չէ, դալիճից պետք չի հեռացնել։ Հանգիստ, լռություն։ Գնացեք նստեք։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, շատ կարևոր խնդիր է գիտակցության առումով։ Մենք ուր են գնում, ինչ ենք ուզում, ինչպիսի երկիր ենք ուզում, որովհետև այն օրերը, որ հանգստի օրեր են եղել Հայաստանում, քաղաքակիրթ աշխարհի հետ ոչ մի կոմունիկացիա այդ օրերին չի ստացվում։ Մենք դրանով շատ մեծ կորուստներ ենք ունենում։ Հարգելի Էլինար Վարդանյան, Հայաստանի Հանրապետությունում 10,000 մահճակալ չկա, եթե 5,000 մահճակալ չաշխատի, դրանք շատ չնչին գումարներ են, այն արդյունքի, այն արդյունավետության, այն մեծ ծավալների, որի մասին, որ մենք խոսում ենք, այն տրանսվերտների, որ պետք է կատարվի այլ երկրների հետ, դա ուղղակի շատ 0.001% էլ չի կազմում այդ մի քանի հազար մահճակալը, որ Հայաստանում պետք է զբաղվի, բայց ավելի կարևոր բան ասեմ, դրանք շուտ սկսում են ամրագրվել, օրինակ վերցնենք հայկական մեր հայ քաղաքացիների կողմից, և տուրիստական ինստիտուցիոնալ կառույցները չեն կարողանում, ինչու, որովհետև հայ մարդիկ վճարում են արձերն, իսկ տուրիստականները դրանք փոխանցումներ են, և ավելի ինստիտուցիոնալ բնույթ է կրում, ավելի շատ մարդ է գալիս, ավելի զբաղվածությունը մեծ է լինում։ Իհարկե այս տարի, երբ որ օրենքը մենք ընդունենք, այդ արդյունքը չենք ունենա, բայց տարիների ընթացքում կունենանք մեծ արդյունք։ Բայց մի շատ կարևոր բան կա, որի մասին պետք է խոսեմ։ Այն քննարկումը, որ մենք այսօր արեցինք այստեղ այս օրենքի հետ կապված, կրթված մարդիկ, որոնք որ լուրջ կրթություն են ստացել, տնտեսագիտությունից հասկանում են, քաղաքակիրթ ընկալումներ ունեն, արտաքին աշխարհն են պատկերացնում, բիզնեսն են պատկերացնում, սոցիալական խնդիրները, մեր մասին շատ վատ կարծիքի են ընդունում, ինչ ազգային ժողովը, եթե այս կարգի քննարկում է գնում, բա մենք ինչ ենք ուզում, մենք ուր ենք ուզում գնանք, ո՞նց ենք ուզում զարգանանք։ Դուք լավ գիտեք, որ մարդը 1-2 մնում է տանը, արդեն չի իմանում ինչ անի։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ուզում ասեմ, որ իմ մտքով էլ անցել այս օրենքը ժամանակին ու բազմաթիվ անգամներ, երբ որ եղել եմ սովորական մի հատ փոքրիկ բժշկական կենտրոնի տնորեն ու զարմացել եմ, ոնց կարանք մենք այդքան հանգստանանք, երբ որ լիքը հիվանդ կա սպասող, և հետո որպես նախարար, երբ որ ոլորտը ծանրաբեռնվում էր միայն հերթապահ բժիշկների հաշվին և մյուսները հանգստանում էին, ու իմ համար շատ զարմանալի է, որ մենք նույնիսկ այս պարս, տարական, քաղաքակիրթ աշխարհին նմանվելու միտում ունեցող օրենքներում, սենց ոնց ասեմ, էլի շատ էժան շահարկումներ ենք անում, շատ էժան, սկսում ենք ինչ-որ բաների հետ կապել, քրիստոնեական արժենքների, ավանդույթների և այլն,
ու խնդրում եմ տեղից չխոսել ընդհանրապես, պարոն Ազարյան։ Տեսեք, ուրեմն ուզում եմ մեր հարգելի հայրենակիցներին մի քանի պարզ բաներ ասել։ Ուրեմն աշխարհում մենք պարոն Ազարյան, մի արձագանք էս տեղից եւ քրիստոնեաբար ըմբռնումով մոտեցեք միմյանց։ Հա, աթեիստ եմ։ Հարցեր կան։ Ուրեմն ի տարբերություն շատերի ես չեմ թաքցնում իմ կրոնական պատկանելիությունը կամ չպատկանելիությունը։ Ուրեմն հարգելի քաղաքացիներ, Հայաստանի Հանրապետությունում ոչ աշխատանքային օրերի թիվը այդ թվով մենք աշխարհում ռեկորդագիր պետությունների թվին ենք դասվում, այդ բոլորս եկեք ֆիքսենք, այսինքն մենք ունենք շատ ոչ աշխատանքային օրեր։ Երկրորդը, երբ որ ասվում է, որ 31 եւ 1-ը քիչ է, ուզում եմ հիշեցնել, որ արանքում միշտ շաբաթ կիրակիներ են լինում, հարգելի քաղաքացիներ, միշտ 5 օրից հետո լինում է շաբաթ կիրակի, որը ոչ մեկ չի չեղարկել։ Եվ օրինակ 21-ից 22 թվերին մենք ունենք 31-1 եւ հետո կիրակի։ Այսինքն մենք այնուամենայնիվ ունենալու ենք շաբաթ եւ կիրակի, այսինքն ունենալու ենք 3 օր։ Նույնը օրինակ 22-23 թվերին մենք ունենք 6-7 օր ոչ աշխատանքային օրեր։ Հետևաբար եկեք իրոք էլի աշխատանքի խրախուսումով զբաղվենք եւ ոչ թե ծուլության խրախուսումով, ինչը դրդում է այսօր եղած տոների եւ հիշատակների մասին օրենքի կարգավորումները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արծվիկ Մինա։ Ես կարծում եմ վատ չի եւ ողջունելի է, որ երբեմն գրքեր են բերվում այս ամբիոն եւ խորհուրդ է տրվում կարդալ։ Օգտվելով առիթից ես էլ իմ գիրքը որոշեցի բերեմ, որը հեղինակել է Հրանուշ Խառատյանը եւ կոչվում է «Տոնը եւ տոնահանդեսի մշակույթը Հայաստանում»։ Խորհուրդ եմ տալու 83 բոլորին։ Քանի որ խոսքը գնում է կոնկրետ նախագծի մասին, ապա պիտի հիշեցնեմ, որ այս օրենքը ընդունվել է 2001 թվականին, որում հստակ նշված է եղել ոչ աշխատանքային օրեր դեկտեմբերի 31, հունվարի 1, 2 և ծննդյան տոն 1 օր հունվարի 6։ Թե ինչու հետագայում այս ամենը փոխվեց, ինչ նպատակով եւ այլը դնենք մի կողմ։ Ավելի շատ սկսած երևի անցյալ տարի ես չեմ պատկերացնում, այդ թվում մեր ընտանիքում մենք նոր տարի չենք էլ նշել, ոչ մի տրամադրություն չկար նոր տարի նշելու, այս տարի նույնն է լինելու, բնական է դա, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է անտեսենք մեր առօրյան, հարգելով օրվա խորհուրդը և այն իրավիճակը, որում մեր պետությունը և մեր հասարակությունը հայտնվել է։